Բարելույս բարեկամներ, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Մեր այսօրվա հաղորդման սկիզբը կնվիրենք ընթերցանության կարևորության հարցին։ Սմարթֆոնների, տաբլետների, էլեկտրոնային գրքերի մեր այսօրվա դարաշրջանում հաճախ թվում է, որ սովորական գիրքը աստիճանաբար զիջում է իր տեղը, սակայն իրականում բնավալ այդպես չէ։ Անհրաժեշտ է ուղղակի ընթերցանության հանդեպ սերն առաջացնել երեխաների մոտ մանկուց։ Այս հարցում օգնության է գալիս փոքրիկ անվճար գրադարան անունը կրող նախաձեռնությունը։ Jack from the back seat said to his 5 տարեկան Avery-ն սիրում է գրքեր կարդալ եւ ամեն շաբաթ մայրիկի հետ այցելում է մոտակա գրադարան։ Սակայն երբ մայրիկը զբաղված է, նա գնում է փոքրիկ անվճար գրադարան նոր գիրք ընտրելու։ Գրքերը օգնում են սովորել։ Ես սովորել եմ օծերի մասին, այն որ նրանք ոտքեր չունեն եւ որոշ օծեր լինում են բոժոժավոր եւ կարող են թույն նետել իրենց ворսալու ցանկություն ունեցող հիշատիչ կենթանիների աչքերին։ Փոքրիկ անվճար գրադարանների նպատակն է ընթերցանության հանդեպ սեր առաջացնելը։ Այն ընթերցասերներին քաջալերում է գրքեր փոխանակել։ Լրագրող Քեթ Լազարովը իր տան մոտակայքում նմանատիպ մի գրադարան է տեղադրել։ I had seen little free libraries all around. Ես փոքրիկ անվճար գրադարաններ եմ տեսել մի շարք համայնքներում եւ ինձ դուր է եկել հարևանների միջև գրքեր փոխանակելու գաղափարը։ Ցանկացած մեկը կարող է վերցնել իրեն հետաքրքրող գիրքը, կարդալ, պահել այն որքան ցանկանա եւ փոխել մեկ այլ գրքի հետ։ Keep it as long as you want, share it with somebody else. Նմանատիպ գրադարանների նպատակն է գրքերն ավելի հասանելի դարձնելը։ Քեթի գրադարանի գրադարակները երբևէ դատարկ չեն։ Մարդիկ նույնիսկ տուփերով գրքեր են բերում եւ թողնում նրա տան առջև։ Նրա խոսքերով մարդիկ փորձում են օգտակար լինել։ A neighbor from a couple of streets over contacted Իմ հարևաններից մեկը ինձ մի օր զանգահարեց եւ ասաց, որ իր երեխայի ծննդյան օրվա կապակցությամբ հյուրերին կխնդրեն գրադարանի համար գրքեր բերել։ Եվ երեխաները մեկ առ մեկ իրենց գեղեցիկ տոնական հագուստներով գալիս եւ գիրք էին դնում գրադարակներին։ Փոքրիկ անվճար գրադարան նախաձեռնության հեղինակ աղջիկ սկաուտների շահույթը հետապնդող կազմակերպությունը հայտնել է, որ այն արդեն գործում է առնվազն 85 երկրներում։ Readers become leaders. Ընթերցողները դառնում են առաջնորդներ։ Աղջիկ սկաուտների նպատակն է առաջնորդներ դաստիարակել եւ աղջիկներին տալ այն գիտելիքները, որոնք նրանց կօգնեն դառնալ առաջնորդ։ Փոքրիկ անվճար գրադարանների հեղինակներն ու օգտվողները հավաստացնում են, որ դրանք ընթերցանության հանդեպ սեր են առաջ բերում եւ համախմբում բոլոր տարիքի եւ սերունդների ընթերցողներին։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ մեր հաջորդ տեսանյութը նվիրված է Նյու Յորքի մետրոյի երաժիշտերին։ Շատերին կարող է թվալ, որ նրանք պարզապես մարդիկ են, ովքեր փորձում են մի փոքր գումար վաստակել իրենց կատարումներով։ Իրականում բացի գումարից այստեղ կարևոր է նաև ճանաչումը։ Ավելի քան 30 տարի Նյու Յորքում փողոցային երաժիշտների համար անցկացվում են մրցույթներ՝ Music on the New York ծրագրի շրջանակում։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Նյու Յորքի նույնիսկ ամենամարդաշատ վայրերում մարդկանց ամբոխի մեջ կարելի է տեսնել փողոցային երաժիշտներին։ Երաժիշտները քաղաքի մետրոյի ցանցի մի մասն են դարձել։ Սակայն նախքան այստեղ ելույթ ունենալը, նրանք պետք է մասնակցեն երաժիշտների ընտրության լսումներին։ Ես դառնում եմ գումարի եւ ճանաչում ձեռք բերելու համար։ 1985 թվականից ի վեր երաժշտություն Նյու Յորքի տակ ծրագիրը երաժիշտների համար լսումներ է անցկացնում։ Այսօր Նյու Յորքի հասարակական տրանսպորտի մասն են կազմում 400 հազարից ավելի երաժիշտներ, եւ ամեն տարի նրանց են միանում նոր կատարողներ։ Այս լսումներն անցնելը հեշտ չէ։ Աշխարհի տարբեր ծայրերից ժամանած մարդիկ են օգտվում Նյու Յորքի մետրոյից, ու եթե կարողանամ նրանց մատուցել իմ երաժշտությունը գոնե 5 վայրկյանով, ապա կատարած կլինեմ այն, ինչի մասին երազում են ինձպես շատ երաժիշտներ։ Այս մարդկանց չենք ճանաչում։ Նրանցից շատերը զայրացած են, փորձում են ինչ-որ տեղ հասնել։ Նրանք շտապում են։ Ինձնից քաջություն պահանջվեց, որպեսի համարձակվեմ ելույթ ունենալ։ Դա ինձ համար մարդկանց հետ կապ հաստատելու մի նոր եղանակ էր։ Այս երաժիշտներին ընտրելիս կարևոր հանգամանք են ծառայում նրանց կատարումների որակը, երգացանկը, ներդաշնակությունը եւ իհարկե ժամանող մետրոյի խլացնող ձայնից բարձր հնչողությունը։ Ծրագրի ղեկավարները հավաստում են, որ ժյուրիի անդամները խիստ են, արդար եւ բազմազան։
I love music. Ես սիրում եմ մետրոյի երաժշտությունն ու արվեստը, այն թե ինչպես է այն վերափոխում ճամփորդությունը։ Կարող ես միայնակ եւ տխուր քայլել ու լսել մի երգ, որը ամբողջովին կփոխի տրամադրությունդ, կամ պարզապես գեղեցիկ մի պատկեր տեսնել։ Նյու Յորքի մետրոյում հնչում են դասական քանթրի ոճի, սոլո կամ խմբակային երգեր, այստեղ ամեն ինչ կա։ Օթար Գիգոլաշվիլին եւ Բեկա Գոգինաշվիլին եզրափակիչ են անցել իրենց առաջին ելույթով։ Նրանք երգում են 7 տարբեր լեզուներով եւ ժյուրիին հավաստիացնում, որ Նյու Յորքի մետրոն կհարստացնեն վրացական հնչյուններով։ Քանի որ Նյու Յորքը իսկապես կազմված է տարբեր վայրերից, ժամանած մարդկանցից եւ բազմազան հնչյուններից։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ այսօրվա համար այսքան, արգելի բարեկամներ, եղեք առողջ եւ հաջողակ։ Միշտ նոր հանդիպում։